Կներկայանաք։ Սովորում եմ Խաչատուրով Բովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի ինֆորմատիկա բաժնի 3-րդ կուրսում։ Շատ լավ։ Իսկ երգելու հետ կապված որևէ Դե երաժշտական կրթություն չունեմ, վոկալով չեմ զբաղվել, բայց իմ համար երգը միշտ եղել է առաջնային տեղ, այսինքն ես հենց Ծավալ եմ սկսել եմ երգել։ Այո, կարելի ասել այդ վիճակը։ Պաստոր անդադ երգում ատամ։ Այո, միշտ։ Մինուսով կան տանը միացնում եմ ու փորձում եմ Պարտադիր մինուսով կայով։ Պարտադիր, այսինքն մինուսներով, բաներով պատրաստված։ Փորձում ինչ որ մի բեմադրություն մեծ հավաքածու փորձել այնպես անել, որ երգը հասցնել հանդիսատեսին։ Ո՞վ է տվյալ դեպքում հանդիսատեսը տանը։ Դե առաջին հերթին իմ հարազատները, իմ համակուրսեցիները, քույրիկը, մայրիկը, բոլորը հանդիսատեսը, հարևանները, կարոկեներում էլ։ Այո։ Հարևանները կարելի ասել։ Հիմա դուք մեծ բեմում եք։ Ընդհանրապես այս առաջի փորձն է, էլի։ Խոսանք։ Շատ սպասում եմ այս պրոյեկտին։ Հա, շատ։ Դուք մեզ ասեք ինչ է երգելու։ Այսօր ես որոշեցի կատարել Ալլա Պուգաչովայի երգացանկից Դայնան Բոժե երգը։ Շատ Շուշանիկի համար է։ Ռուսական երգերի մեծ սիրահար Արամը։ Ռուսական երգեր ասի։ Տարերքի մեջ Արամը։ Շատ լավնա։ Добра. Дай мне, Боже, чуть побольше счастья и любви, и друзей хороших тоже, чтоб не подвели. Лунной ночью настежь окна отворю и помолюсь, улыбнуться с ней. По звезды исчезнет грусть. Эс амбурч порцеры мենք ցենց հանդիսատես ենք եղել մի 3 հոգով. Улыбнуться с неба звезды исчезнет грусть. So hey same I know hey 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 hey. Дай нам Боже быть мудрее. Дай друг другу быть добрее, научи любить. Лунной ночью настежь окна отворю и помолюсь, улыбнуться с неба звезды, исчезнет грусть. На вагону. Не снимаю. Исчезнет грусть. Улыбнуться с неба звезды, исчезнет грусть. Эм, вот дракан, это рама дырвац, а рамы на катмам, я на шанак. Ага, да, ерхи цовуцу на вонска гнатен. Песник. Опа! Տանը մեզ էլ ասում ծապտվեք։ Լուրջ եք ասում։ Լուրջ եմ ասում։ Ասումա տանն էլ ասում ծապտվեք։ Ուրա, ուրա, չեմ տեսնում դեզա, մամա։ Քույրիկ։ Քույրիկ։ Помолюс, улыбнуться с неба звезды, исчезнет грусть, исчезнет грусть. Дай нам, Боже, чуть побольше счастья и любви, и друзей хороших тоже, чтобы не подвели. Лунной ночью настежь окна отворю и помолюсь, улыбнуться с неба звезды. Na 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 na
окна отворю и помолюсь. Улыбнутся с неба звезды, исчезнет грусть, исчезнет грусть, исчезнет грусть. Շատ լավ է։ Շնորհակալություն։ Այ մամա ջան։ Շնորհակալություն ձեզ։ Այդ կնոպկան որ դիա որ Ալլա Բարիսունայի գալագրաման անջատում ես։ Արամ Նազինյան։ Իսկ դուք որ Նազինյաններից եք, Արամ Շամշադինի թե Շամշադինի կոնկրետ։ Ես գլոմը ամեն ինչ գիտեմ։ Ես այո եմ ասում, որովհետև հաստատ մեր Վարդանի բարեկամն է։ Ես դες ասել եմ այո, դա հեչ։ Արամ, իսկ ու մենք ունենք Վարդան անունով բարեկամի դեր։ Այդ Վարդանն է, իմ անկության եկել։ Մենք չենք հանգարում։ Արամ ջան, ես արդեն նայում եմ քեզ, ասես, կարո՞ս զանգես Վարդանին, ես ասեմ։ Ես ունեմ հասկանամ, բացի Պուգաչովայից ուրիշ Սոֆիա Ռատարու, ընդհանուր համ հայկական էլ, ռուսական էլ եւ կոնկրետ եկել եմ նախագծին մասնակցելու նպատակով, ուզում եմ ինձ փորձել տարբեր ոճերի մեջ։ Ռոք էլ եմ շատ սիրում ու ինձ թվում է մոտ կստացվի։ Դե անգամ Ալլա Բորիսի Պուգաչովանայի ռոքում մի անգամ փորձել, իր մոտ չստացել, բայց համոզված եմ, որ քո մոտ կստացվի։ Արամ ջան, խոսքեր չունեմ, ուղղակի տաղանդավոր մարդը մի անգամ ինձ երևում է, ամեն ինչ տեղն էր էլի, աղը, ժպիտը, դեմքի արտահայտությունը, մենակ Գալկինից զգուշեղի չխառնի։ Չխառնի, հանկարծ ես բան չունեմ ասել։ Ինձ հետաքրքիր է, դուք այդ բեմական շարժումները ու այդ ամեն ինչը որտեղ եք սովորել։ Հայլու դեմ էսպես տանը, տանը։ Լույնն, լույնն, լույնը։ Ես ինքս էլ բեմադրել եմ, երկը էլ միացրել եմ եւ մտածել եմ երևի էսպես որան ճիշտ կլինի, չգիտեմ, չքանով էլ ճիշտ, չքանով սխալ։ Դե ես որ ասեցի, որ կրթություն եւ վոկալով չեմ զբաղվել։ Դրա համար ես ինքս իմ հետ եմ հենց պարապել։ Բայց դուք ավելի տենց սիրում եք ռուսական էստրադայից, ես հասկացա։ Ռուսական էլ, հայկական էլ, ես բոլոր էստրադաներին սիրում եմ։ Բոլոր էստրադաներին։ Հայկական էստրադայից ո՞ւմ եք սիրում, եթե գաղտնիք չի։ Հայկական էստրադայից։ Հարցվողը նաև հուշում է պատասխան քեզ, դու ուրախալի ես։ Դե խո մի շիք չէ։ Երկրի շատ եմ սիրում։ Բայց հիմնականում ես ավելի ես որ օրինակ փորձել եմ, հիմնականում փորձել եմ երգել, ինձ նաև շատ մոտիկ է Արսեն Սաֆարյանի ոճը։ Ես տենց էլ գիտեի։ Սաֆարն էլ է մեր ընկերը։ Նայ լասի։ Նա բենկեր է, էլի գոչվում։ Ոնց որ ոճ եղավ, ոնց որ ոճ է։ Սաֆարյանը չպետք է ասեր։ Արամ։ Ինչ խումբ եք նախընտրում ռոքերը։
Արամ ջան, ավել հարցեր չունեմ, անկեղծ մարդ ես երևում, շատ լավ տղա ես երևում. Անկեղծությունը չափից դուրս է մոտ. Շատ քչերին է հաջողվում նույնիսկ լավագույն վոկալային տվյալներով ստիպել, որպեսզի հանդիսատեսը ոտքի կանգնի, դա յուրահատուկ բան է, որ ոչ բոլորին է տրված. Ես մեծ բավականություն ստացա ձեր ելույթից, չնայած որ նույն մասը երգի մեջ 3 անգամ երգեցիք, 3 անգամ ես խալ, բայց մնացած մասերը, հետաքրքիր շատ գեղեցիկ տեմբրով կատարում եք։ Ես ձեզ մեծ հաճույքով կասեմ այո։ Շնորհակալություն։ Արամ ջան, եթե դա լիներ թատերական մրցույթ, ես միանշանակ ձեզ կդնեի ամենաբարձր բալը, 10 կդնեի ձեզ և կասեի այո, այո, այո։ Բայց քանի որ սա ի վերջին հաշվով երկեցողության ելույթն է ձեր, ես կասեմ ձեզ ոչ։ Որտեղ շատ սխալ երգեցիք։ Շատ, շատ արտիստիկ եք, շատ ամեն ինչը շատ տեղը տեղին, բայց երգելու հետ կապ չունեք։ Ես ասում եմ ոչ։ Չէ, իրականում ամեն ինչ շատ ճիշտ ասաց Շուշանիկ Ռոբերտովնան, որովհետև երգեցողությունը իփոքր այլ բան է, լսել Քոփյանել Ալլա Պուգաչովային երբեմն ինչ-որ բան, ինչ-որ հատված երգել Պասկվից հետո Կիրկորովից, դա դուք չեք, բայց իսկապես այն ամենը, ինչ դուք արեցիք նոր տաղավարում, այն, որ հանդիսատեսը ոտքի կանգնեց և մենք բոլորս ուրախացանք և այն տրամադրությունը, որը դուք փոխանցեցիք ամենակարևորը, փոխանցեցիք բառը, ստիպում է ինձ, որ ես ձեզ ասեմ. Այո։ Շնորհակալություն։ Ապրես։ Հա։ Մի քիչ ցած որ ավել լավ էի մոտ ճիշտ ասած ստացվում։ Ինչ լավ չստացվեց քո կարծիքով։ Այդքան լավ չստացվեց։ Ինչ լարվածություն կար, բայց ես ինչ որ ինձ այնց հասնում էր, փորձեցի անել։ Չէ, լավ է, լավ է։ Ինձ բոլորի դուր եկա։ Ինձ մի ոչ ունեցա։ Ալո։ Մա։ Հա, Արամ։ Ես եմ ուստի հեռախոսով ուղակի զանգել։ Ինչ։ Ստեղ հեռախոսով եմ զանգել, ես եմ ուզեցի քեզ ասեմ, որ անցել եմ։ Ապրես, Արամ ջան, քանի հոգի ընտրեց քեզ։ 3։ Հա, բայց մեկ ով ա եղեք կրիսը։ Բանը, կարևորը իմ համարն էր, որ հանդիսատեսն ոտքի կանգնեց վերջում։ Հա, այ ապրես, դու Արամ ջան։ Հա, դե լավ։ Լավ անցե։ Դե լավ, ես կզանգեմ։ Հա, դե լավ.